instrument. Ահազանգ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից է մարզային փրկարարական վարչության մարտական հաշվակները Պարեկային ծառայության Սյունիքի մարզային գումարտակի ուղեկցությամբ դեպքի վայր են շտապում։ Հատուկ տակտիկական ուսումնավարժանք է անցկացվում, փոչատարի վթարն էլ պայմանական է։ Ոչ պակաս լուրջ ու ոչ պակաս հետևողական են արձագանքող խմբերը։ Հատուկ տեխնիկա, բուշկետ, հրահանգավորում, ամեն ինչ նախապես ծրագրված է։ Կոմբինատի վթարավերականգնողական խմբերն ու անվտանգության բաժնի աշխատակիցներն են գործի անցել։ Ինչպես ասում են, ով իրազեկված է, նա պաշտպանված է։ Մենք ունենք գործող 1020 մմ տրամաչափի հիմնական խողովակ, որը հիմնականում աշխատում է այդ խողովակաշարը։ Նաև ունենք պահեստային 720 մմ տրամագծի խողովակներ, հիմա հիմնական խողովակում տեղի ունեցել վթար, ամբողջ պոչի հոսքը տեղափոխվել է վթարային խողովակները, պահեստային խողովակները, իսկ 1020-ի վրա կատարվում է եռակցման աշխատանքներ։ Պայմանական վթարը տեղի էր ունեցել Կապանից 11 կիլոմետր հեռավորության վրա։ Այդ հատվածում պոչատար խողովակները բնակելի տարածքից 800 մետր հեռավորության վրա են, կիրճերով ու զառիթափ լանջերով անցնող։ Խմբերը կանխարգելիչ միջոցառումներ իրականացրին, թույլ չտալով պոչանքի հետագա արտահոսքը։ Չորս ձկերում խողովակաշարը վթարվել է, այնուհետև մենք պետք է աշխատանքներ կատարենք վթարը վերացնելու համար, որպեսզի այդ խողովակաշարի այդ պոչատարը չգնա լցի մեր աճանանգետը։ Օրվա մեջ մի քանի անգամ հատուկ սարքերով մասնագետները չափում են խողովակաշարի մաշվածությունը որոշելու հետագա անելիքները։ Խողովակաշարի հաստությունը կազմում է 12.4 մմ, նշանակում է մաշվածությունը շատ քիչ է։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում տակտիկական ուսումնավարժանքներ անցկացվում են տարվա մեջ մի քանի անգամ։ Մարզային փրկարարական վարչության հետ համագործակցելով կոմբինատի արձագանքող խմբերը այսպիսով կատարելագործում են մասնագիտական հմտությունները, պատրաստ լինելով ցանկացած իրավիճակի։ Ուսումնավարժության ամբողջ ընթացքում ակտիվ էին գործում բոլոր ծառայությունները, որի ավարտից հետո անցկացվեց ամփոփում։ Ամփոփման ընթացքում կազմավորումների հրամանատարները հանդես եկան ելույթներով, զեկույցներով, որտեղ նրանք նշեցին իրենց կատարած աշխատանքները։ Հատուկ տակտիկական ուսումնավարժությունը գնահատվեց լավ։